Տեղեկին գործանում ահագահություն է, քանի մեծանում ենք մեծանում արագություն է, ժամանակի մեծացող հնարավորություն է, ժամանակին արվեց սաղ մնաց ազդեցություն է. Տեղեկին գործանում ահագահություն է, եթե մի սեղանին արաղը շատ հարամություն է, տարանապեր պատահեն, մեզի պեջի պրիջին է, կարանք ստեպեն կատաղեն, բայց պայեք ձեր մեջը էլ, մեջի մեզի պետաք է, մեծ ու գավայ դիրդու վիզ, թե գավ վեգալեցին գրուզ, գրեվ արեցին կանաբիս, թե նողի հայտո ինչ, մեջ ու ընդուն ծուխը միշ, ինձի ուղորդել է հեշտ ավելի ուժը տեղը ճիշտ, տենց շարժվում ենք միշտ, առաջ չկա կանգ, առանց շարժում չկա կյանք, ոտս չկա ջիգը, թե չէ գիգես, որը լեկը տայ, առանց վարշի իսկական, լսի ռեպը հայկական, ծուխը քաշիշ կամ կարաս խորը պիխոգորս, հետ բացի ինչ ես ուզելու տենյաս, ինչ ես պանցոպնի որոզացը տունենաս, դետը չունես առս բանը ժամանակի վնաս, չես ունենա ոշի բան, քանի կարծիք չունենաս, որաշկե հետ բացի ինչ ես ուզելու տենյաս, ինչ ես պազվածնի որոզացը տունենաս, եթե չունես առած բանը ժամանակի վնաս, կեզ բրատ, դու ինչ չես ճանաչում, բայց ծխում ես հարց ինձ բրատ, կտաս հասնել, բան վերցին դեմ չես չէ, դու ասում ես հա, բայց ասում է դեմքը չէ, հարցնում ես դեմքս կեզի ու ծանոտ ես ձևի, չեմ անում ապե մի տետ ես տեսել են երևի, հարցնում եմ ինձի երբ կետասաղ ծաներից թե թևի, որի մենի ես չէ ես ձենք ես ձենք ես չասաս կպելի, թեքին գրևի, իչյան կումի, տվիկ տեղը, պեջինք ծուխը, քիսի շուխուր, չելնիք ծվիտի, խելոք բունը, մտավ ծիտը, ոչ մեկին ես բան չպիտի, ինձի աբայուտ նի գիտի, իմա ծողը կայֆեր առանց պիրդի, չարխեր առանց տինդիրիտի, լեղաս նորմալ համեք ռիտի, քաքը քեզ կծիր, որ միտի, միտե էլար, որ չպիտի, խապիր հետո քոր իր քիտը, աշկերից մեր էտի, վրիպիլ չի կարաբիր, չես էտի պիտի պտի,